Ելակետ-կետ էմը շարունակում է ներկայացնել լավագույնը Հայաստանում շարքը։ Այս անգամ անդրադարձել ենք Հայաստանում արտադրվող դարման օրգանական բուսական թեյերին։ Դարման թեյ՝ Տավուշի լեռներից հավաքված անուշաբուր և առողջարար բուսական թեյերի մի ամբողջ շարք՝ դաղց, խնկածաղիկ, ուրց, ուրցադաղց, նանա և շատ այլ օգտակար խոտաբույսերից պատրաստված թեյեր։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։